cui cer cu amis la gluținere în pavacul. Ma data partea, ieșecani, gorțov, apardata cânuțean pamanjo, evazat cu ce am vrea de abțin, vorbe, ia păcat de panism, ia ma. Asta e și 5000 de la gluținere, mai mult, în a canați noapte pe alte rome, în anzans. E online dirigiune, da, e foarte. Գործները այդ բոլորը միասին մենք ցանկանում ենք անցնել եւ այստեղ նաեւ մների եւ իմ կողմից դիմում տեղեկանքեք իրական գործի վերաբերյալ, անկատարության վերաբերյալ, թե ինչպես է 3 օր ընթամենը տևել դատախնությունը, 3 օր ավարտվել է եւ արդեն մահապատժի դատավճիռ, ինչպես է ճնշում եղել դատարանի վրա, մեկ այլ պետության կողմից, ինչպես է դատավճիռի հիմքում դրվել ընդամենը մեկ ցուցմունք գործի երկու շահագրգի ռանձի, այն է միս մեղադրյալի Արամ Հարությունյանի ցուցմունքի համար։ Եթե գործից մենք անում ենք այդ մեկ ցուցմունքը, սրական գործը փլուզվում է ամբողջությամբ և մեղադրանքը, և դատավճիռը։ Գիտեք, որ ես նաև իրավաբան եմ դարձել, փաստաբան եւս իրավաբան եմ։ Մենք ցանկանում ենք վճռաբեկ բողոք ներկայացնել, պատրաստել ենք վճռաբեկ բողոքը, բայց հուսափում ենք այս բանում քաներ, որովհետև դատա իրավական համակարգում գտնում ենք, որ դեռևս փոփոխություններ չկան։ Այն սկիզբը, որ դրվել է, մենք ողջունում ենք, իհարկե դատա իրավական համակարգի առողջացման ուղղված, եւ լիահույս ենք, որ մոտ ժամանակներս մենք կդիմենք։ Իհարկե 4 անգամ դիմել ենք նախկին իշխանությունների ժամանակ եւ մինչեւ Թավշյա հեղափոխությունը անցած փետրվարին ստացել ենք հերթական մերժումը։ Այս 5-րդ անգամը մենք դեռ, այսպես ասեմ, մտահոգություններ ունենք, դիմենք թե չդիմենք վճռաբեկ արձան։ Իհարկե եւ նաեւ ազատության վերադարձի այլ մեխանիզմների մասին է խոսքը։ Մհերի գործը միակը չէ նաեւ, ես բարձրացնում եմ նաեւ անարդար դատապարտված այլ անձանց գործերը, հիմնականում 90-ական թվականների մոտ համապատասխան մուտք կարվի, իսկ ես կունենամ միջմայրային արդարադատության հարցնեք, քանի որ այդ տարիներին այնտեղ անցնենք միասին, կանենք, ես կունենամ նաև մի քանի հոգով։ Բնականաբար ֆիզիկապես եւս մարդը չի կարող 24 ժամյան, եթե նստի քաղաքացիի դիմում նամակները կարդալ, այն ամենի իր աշխատանքային օրը չի բավականացնի, բայց լիահույս եմ, որ շուտ այդ փաթեթը տեսակ ինքները 165 էջից բաղկացած քաղաքացիների ստորագրություններն են մարդու իրավունքի իրացման պահանջով, ոչ թե ընդդեմ մարդու իրավունքներից էլ է շեշտում մեր ստորաբյահավաքը էականորեն տարբերվում է, նախ այն հանուն մարդու իրավունքների իրացման է, արդարդատի և ազատության իրավունքի, երկրորդը նրանք քաղաքացիների ստորագրություններ են պարզապես, որևէ պետական մարմնում չեն անցկացվել այդ ստորագրությունները, որևէ պետական պաշտոնյա չի ստորագրել, բուհերի ռեկտորներ չեն ստորագրել, երևի թե ինքներդ գիտեք, որ գյուղերում եմ եղել, քաղաքներում եմ եղել, մարզերում, հրապարակներում, այգիներում, փողոցներում եմ իրականացրել, Facebook սոցիալական ցանցով բոլորը հետևել եք, այստեղ նաև մարդիկ են, ովքեր կամավորության սկզբունքով օգնել են ինձ այդ ստորագրությունները հավաքել, ես օգտվելով առիթից բոլորին շնորհակալություն եմ հայտնում այստեղ գտնվող մարդկանցից եւ այն մարդկանցից, ովքեր ֆիզիկապես այստեղ չեն, բայց նպաստել են, որպեսզի արդարդատականության իրավունք իրացվի, մարդու ազատություն վերադարձի, որևէ իրավական մեխանիզմ այնուամենայնիվ կիրառվի։ Տիկին Մեժլումյան, որքան եք սպասելու պատասխանի կառավարությունից եւ համապատասխան պատասխան չստանալու դեպքում ինչ քայլեր եք ձեռնարկելու։ Գիտեք, մենք ուղղակի բերել ենք, ցույց ենք տալիս կամ արտահայտությունը քաղաքացիների, որոնք ուզում են իրավական երկրում ապրել, որտեղ արդար դատաքննության իրավունքը իրացվող իրավունք է եւ դատարաններում կարող է վերականգնվել
մարդու խախտված իրավունքը։ Մենք պնդում ենք, որ 96 թվականին տեղի ունեցել կոպտագույն խախտում, ճակատագրական խախտում, եւ մեկ ցուցմունքով մարդը հայտնվել է մահապատժի դատապարտվածի կարգավիճակում։ Մեկ ցուցմունք այն էլ գործին նման երկող շահագրգի ռանձի ցուցմունքը։ Դու գիտեք, դա գործով մյուս մեղադրյալն է, Արամ Հարությունյանը, ով 8 տարի վայելում է իր ազատությունը, անշուշտ թող վայելի, բայց այնուամենայնիվ մեկ ցուցմունքը դեռևս անմեղության կանխավարկածի շեմի հաղթահարում չէ, եւ ինքներս Մհերը եւ ես դառնալով իրավաբան ներքրյա իրավական ոլորտում հասկացանք այդ ամենը։ Ինքներս պատրաստեցինք վճռաբեկ գողոքներ շուրջ 4 անգամ նաեւ եւ 5-րդ անգամը բանիմաց փաստաբաններ են մեզ օգնել այս ընթացքում, իհարկե շնորհակալություն նաեւ նրանց։ Այնուամենայնիվ մենք հիմա սապում ենք մուտք անել մեր իսկ պատրաստած վճռաբեկ բողոքը։ Տևական ժամանակ մենք էլի պատրաստել ենք Թավշյա հեղափոխությունից հետո, բայց մուտք չեն կան, որովհետև դատաիրավական ոլորտում ոչինչ չի փոխվի։ Վարչապետը ինքը շեշտեց անհրաժեշտության մասին դատաիրավական ոլորտում վիրահատական միջամտություն անցկացնելու, եւ ինքս նաեւ իմ հեղափոխությունը կոնկրետ եւ շատ այլ մարդկանց հենց արդարության պահանջի համար։ Ես ինքս հեղափոխության ժամանակ կանգնել եմ անարդարությունների դեմ, տոտալ անարդարությունների դեմ, լուսաբանելով քրյա իրավական ոլորտ, պարբերաբար գտնվելով դատարաններում, տեսել եմ, թե ինչպես մարդու իրավունքը չի իրացվում, մարդու արդար դատաքննության իրավունքը։ Տեսել եմ և մեղադրյալներ, և տուժողներ, լուսաբանել եմ այդ քրեական գործերը, և հեղափոխությունը եկավ, որպեսզի իսկապես փոփոխություններ լինեն պետության ողնաշարը հանդիսացող դատաիրավական ոլորտում։ Վարչապետի հայտարարությունից հետո այդ փոփոխությունների սպասում եք։ Այո, անշուշտ սպասում եմ, օդ ու ջրի պես։ Օդի մեջ զգացվում էր անարդարությունը։ Հիմա այդպես օդի մեջ թերևս չկա, բայց այնուամենայնիվ դա արկա է, եւ հին գործերի վերաբացումներ պետք է լինեն, վաղը լսումներ են խորհրդանում նաեւ, դա եւս ողջունելի է, եւ կարծես թե սկիզբ է դրվում իսկապես հեղափոխության երկրորդ փուլի, որը ես կարծում եմ, որ պետք է լիներ առաջին փուլում։ Այո, պետք է անցած մայիսից սկսվեին հենց պետության ողնաշարը հանդիսացող դատաիրավական ոլորտի փոփոխություններից եւ կոորդինալ փոփոխությունների մասին է խոսքը։ Սա չի նշանակում, որ մենք ազնիվ դատավորներ չունենք, ովքեր ողնաշարը ձիք են պահել եւ չեն ենթարկվել քաղաքական, տնտեսական, ֆինանսական ճնշումների։ Շնորհակալ